Շարունակվում է կենտրոնի առավոտը եւ իհարկե այս պահին մեր տաղավարը բավականին մարդաշատ է։ Մրցանակաշատ է։ Եվ իհարկե ես ներկայացնեմ թե ինչի մասին ենք այս պահին խոսելու։ Պատրիոտ Արմենիա բասկետբոլային ակումբն իր պատմությունը սկսել է 2020 թվականին, 21-22 թվականներին մասնակցելով մինչև 12 տարեկան տղաների Հայաստանի կանոնավոր առաջնությանը առաջին անգամ Պատրիոտ Արմենիա թիմը նվաճել է առաջին մրցանակը եւ դարձել 2022 թվականի հաղթող։ Բրավո, ես շնորհավորում եմ Անուշիկը, առաջարկում եմ մեր հյուրերին ներկայացնի ու սկսենք հասկանալ թե ինչ են այսքան շատ ով եկել։ Պատրիոտ Արմենիա թիմի գլխավոր մարզիչ Թովմաս Օրդանյան եւ պատանի բասկետբոլիստներ Դավիթ Կարեյան, Գագիկ Հարությունյան, ձերք բարձրացրեք, հասկանամ ով ով է։ Գագիկը, ով է, դու ես, Տիգրան Հակոբյան, Սամվել Ավետիսյան եւ Հովանես Օրդանյան։ Բարի լույս տղաներ։ Բարձրացրեք։ Լավ եք։ Շատ։ Տեղ չունենք, գնդակի վրա ենք ձեզ նստեցրել, մենք իհարկե խոսեցինք փոքրին նվիրված միջոցառումներից եւ ինչպես տեսնում եք, պատանիներն էլ շարունակում են ուրախացնել մեզ, պատվով ներկայացնել Հայաստանը եւ իհարկե մենք զրուցելու ենք նրանց հաղթանակների մասին, բայց մի հարց։ Հիմա մենք կարող ենք տաղավարում խաղալ։ Այ կարող ես գնդակը գցել։ Այո։ Փորձիր, բայց ես ինչպես պիտի խփեմ։ Առհասարակ հիշի, կանայք միշտ տարօրինակ հարցեր են տալիս բասկետբոլիստին, հարցնում են՝ կարող ես գնդակը գցել։ Դե հիմա մենք չենք մոտենք։ Ոչ, չի կարող գցել։ Միապե ինչպես պիտի ես քեզ պատասխանեմ այդ հարվածին։ Ես առաջարկում եմ, քանի որ դու այդ գնդակի քաշին այդքան էլ լավ տեղյակ չես։ Ինչ տեղյակ չէ։ Չէ, թեթև է։ Այսպես է խաղալու։ Չէ՞։ Բա։ Ինչպես թող գունը սովորեմ։ Այսպես են մարդիկ խաղում, մոտավոր։ Հետանոր գցում ես, չգիտեմ ուր։ Զամբյուղ։ Զամբյուղ։ Չգիտեմ ուր։ Դե հիմա աղջիկների դեպքում չգիտեմ։ Մայքլ Ջորդանն է քեզ զանգում, պատասխանիր։ Մայքլ Ջորդանը կա դեռ։ Ոնց թե։ Այո։ Հետաքրքիր է, սա Մայքլ Ջորդանը բոլորից սիրելի ձեր մասնակիտության մեջ սպորտսմենն է, թե ուրիշ անուններ էլ կան։ Ուրիշ անուններ։ Դե ասեք, ո՞ւմ եք, ով ում է սիրում։ Kobe Bryant-ին։ Kobe Bryant-ին շատ ափսոս որ։ Այո, մահացավ Kobe Bryant-ը, ժավը երևի։ Սպասի, սպասի, անունները տանես, ես չգիտեմ, ով։ Scotty Pippen-ին։ Scotty Pippen։ Justin Bieber-ի ախպերն է, հա։ Հա։ Իսկ դու դա։ Giannis Antetokounmpo։ Ահա։ Ես էլ եմ Kobe Bryant-ին։ Ահա, դա դուք մարդիկ տեղեկացված են։ Գիտես, երեխաները ինչու Michael Jordan-ը ամեն ինչ տվեցին։ Ինչու։ Որովհետև այդ ես եմ տեսել ինչպես էր խաղում Michael Jordan-ը երեխաները։ Ո՞վ է լավ։ Ոչ թե, ոչ թե։ Չէ, բայց ի՞նչ հնարավորություն չկա համացանցում տեսնելու նրա խաղը։ Շատ հինա արդեն կադրեր է։ Michael Jordan-ը եթե չես խաղում 2003-ին թե 4-ին ավարտել է կարիերան։ Այս ժամանակներ այդ վերջին ժամանակներ այդ տարիներում ավարտել Jordan-ը, նա լեգենդա բասկետբոլի անկեղծ։ Բայց մենք խոսենք մեր սպորտսմեններից։ Հիմա քանի տարի է որ տղաները զբաղվում են այս սպորտով։ Տղաները զբաղվում են 2020 թվականից։ Ուհ։ Արդեն մարզումները ստաբիլ շարունակվում է, այո։ Արդյունքները շատ գոհ են, որովհետև երեխաները շատ սիրով են գալի։ Ուհ։ Սիրելով են գալի ու զգում եմ, որ ես պատանեկան բասկետբոլը կամաց-կամաց զարթնանում եմ մեր Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիայի ջանքերի շնորհիվ։ Ես ուզում եմ հարցնել առհասարակ բասկետբոլը Հայաստանի Հանրապետությունում ինչ վիճակում է գտնվում։ Լավ, երեխաները հասկացանք։ Ներկայիս ժամանակին մենք ունենք բասկետբոլ։ Այո, ներկայիս ժամանակին շատ բոլոր ապրումներ է ապրում է Հայաստանի բասկետբոլը, թե ազգային հավաքականները, թե տարբեր տարիքային հավաքականները։ Մասնակցում ենք որոշակի բոլոր եվրոպայի առաջնություններին ենք մասնակցում՝ U20, U18, U16 ազգային հավաքականներ, թե տղա, թե աղջիկ։ Այստեղ իմ ինֆորմացիան մի քիչ բասկետբոլից քիչ է, այսինքն ինքը կա ֆուտբոլի նման է, կա աշխարհի առաջնություն, ովքեր դարձում են աշխարհի։ Դե փուլերով է խաղում։ Այդ փուլերի, որ մենք աստվածա երկրին խաղացում ունի, որ Հայաստանում ունենանք համապատասխան լավ բասկետբոլային արենա, կարծում եմ, որ էլ ավելի լավ կլինի, էլ ավելի փուլ ավաճ կբարձրանանք ազգային հավաքականներով, որովհետև մի հատ կետ է գալի, որ այդ պայմանը մենք որ չենք ունենում, արդեն չենք կարող հրավեր կընդունենք։ Բայց այսօր փաստացու մեր համալիրը մեզի տրամադրել են ամբողջ սպորտին,
դե շատ լավ միջոցառումներ ենք կազմակերպում։ Ու մեկ էլ եւս մի շատ կարեւոր հարց, ես ինչ հիշում եմ եւ իմ մանկությունից եւ առ հասարակի հիմա էլ Բաքերում մենք միշտ այդ բասկետբոլի համար նախատեսված հայերեն ոնց հակոչում Զամբյուղը ամեն ինչը ունեցել ենք, այսինքն որ երեխաները Բաքում բասկետբոլ խաղում են, սթրիթբոլ է եղել։ Այսինքն ինչքան որ եղել է դարպաս, որ երեխաները, այսինքն ֆուտբոլ գոլ խաղան, գոլեր խփեն, այսինքն ինչ գիտեմ, պենալ խփեն, օրինակ 11 մետրանոց։ Նաև եղել է այդ բասկետբոլի Զամբյուղն է եղել, բայց ինչի մենք չենք ունեցել զարգացած բասկետբոլ այսքան տարիների ընթացքում։ Ես հիմա հասկանում եմ, որ մենք հստակ քայլերով գնում ենք, որ մասնակցենք եւ մրցումների եւ նաեւ հաղթանակներով վերադառնանք։ Ինչն է պատճառը եղել, որովհետեւ ինքը բավականին գրավիչ եւ բավականին հայտնի խաղ է։ Ես վերադառնանք մի 25-60 տարի հետ, որ ես հիշում եմ, ես ոնց եմ բասկետբոլ սկսել, ինչ տարիներին, ինչ պայմաններում, չեմ ուզենա ես լավ լսարանում ասեմ, որ երեխիքս ավելի չմտածեն, որ ոնց է եղել բասկետբոլը։ Լավ, մենք ապագա դժվար պայմաններով ենք պարապել իմ տարիքից, ինձանից ավակ բասկետբոլիստները, որ այսօր ունենք ինչ հիմա ունենք։ Դրա համար այսօր երեխաներին շանս կա, լավ մարզադաշտեր կան, կուզենամ, որ էլ ավելի շատանան, քանի որ բասկետբոլը գեղեցիկ սպորտաձև է, գրավիչ, տեսանելի հանդիսության կողմից, կուզենամ, որ լավ համալիրներ ունենանք բասկետբոլային մարզադաշտեր, էլ ավելի կզարգանա։ Թեպետ ձեր ասած տարբերակը շատ լավ տարբերակ է, աշխատում են Երևանի բասկետբոլի ֆեդերացիան այդ ուղղությամբ, որ Բաքերում ունենանք լավ նորմալ ստանդարտային համապատասխան բասկետբոլի հրապարակներ։ Ես ուզում եմ Դավիթին հարցնել, փաստորեն Դավիթը պատվոգիր է ստացել, սա առաջինն է Դավիթ որպես պատվոգիր քեզ համար։ Որպես պատվոգիր երկրորդն է, առաջինը ստացել է մինչև 14 տարեկանների առաջնությունում, որը ցավոք երկրորդ տեղը գրավեցինք, որը նույնպես շատ լավ արդյունք էր մեզ համար։ Իսկ դա երկրորդն է 2008-2009 թվականների Մալացիայի առաջնությունում, որպես այդպես 4 թիմեր մասնակցում ենք խաղացինք, գրավեցինք 3-րդ տեղը, սակայն դա էլ մեր համար լավ արդյունք էր եւ ստացա նավագի խաղացել։ Իսկ այդ 4 թիմերը որտեղից էին, Հայաստանից թե տարբեր երկրներից։ Հայաստանից։ Հայաստանից։ Այո։ Շրջանների մրցումներից։ Մենք ներկայացնենք, քանի որ Օլիմպավանում ենք մարզվում, Դավթաշինում ենք գտնվում, մենք ներկայացնենք Դավթաշին համայնքը։ Մենք էլի տեսանյութ ունենք, սիրելի հեռուստադիտողներ, ձեզ ներկայացնենք, հետո շարունակենք խոսել։ Դե քանի որ առիթ ունենք շնորհավորելու, ես առաջարկում եմ շնորհավորենք հաղթանակի կապակցությամբ։ Շնորհավորում ենք, ես ըստ երևույթի ամենամեծ հաղթանակը կլինի նա, որ Հայաստանի Հանրապետությունը կունենա հզոր բասկետբոլի հավաքական, եւ նաեւ այս հրաշալի եւ բավականին հայտնի սպորտաձևում մենք մեր խոսքը կասենք աշխարհում։ Համոզված եմ այդ օրը գալու է, որովհետեւ ինքը շատ հայտնի սպորտաձև է ու Հայաստանում էլ բավականին շատ սիրված է։ Մեր սուրվա սերունդը հաստատ կապացուցի, որ մեր բասկետբոլը կա եւ պիտի լինի։ Տղաներ, ես ուզում եմ հարցնել, այ դուք արդեն մասնագիտական կողմնորոշում ունեք, որ վստահ, որ բասկետբոլիստ եք դառնալու, թե էլի կողքից մասնագիտություն կա, որ կուզեք տիրապետել։ Ես միայն բասկետբոլը։ Դու արդեն ունեցել ես։ Հա։ Չկա տենց բան, որ պապան ասում ամեն դեպքում պիտի իրավաբան դառնաս։ Պրոստը լավ գտնի, որ բոյով իրավաբանում ես։ Դու դեռ չենք որոշել, դեռ չեն որոշել կոնկրետ բասկետբոլ թե ուրիշ բան, բայց փորձում եմ արդեն հասկանալ։ Բայց հետաքրքիր է, ընտրությունը բասկետբոլի ո՞նց է եղել։ Դուք եք ուզել, թե տանը ինչ-որ մեկը խորհուրդ է տվել։ Մեր ցանկությամբ։ Ձեր ցանկությամբ։ Իսկ տանը չկա, օրինակ, պապան կամ պապիկը զբաղվել է դրանով ու մի տեսակ վարակել է իր պատմություններով ձեզ։ Իմ հայրիկի մարզիչն է։ Ահա։ Ես իմ հայրիկի շնորհիվ եմ գնացել բասկետբոլի ու հիմա էլ մինչև հիմա շարունակում եմ այդ։ Հայրիկը գոհ է քեզնից։ Հայրիկին հարցեք։ Այն որ մեկ-մեկ ասում են, այդքան էլ չէ։ Բայց դավ է որ գոհ է։ Դուք տղաներ։ Ավելի շատ բասկետբոլին եմ ես ուղված, ցանկանում եմ բասկետբոլով շարունակել, սակայն ես միշտ պետք է ունենալ երկրորդ պլանը եւ ես զբաղվում եմ մաթեմատիկայով, տարբեր բաներով, երաժշտությամբ եմ զբաղվում, սակայն կցանկանայի, քանի որ բասկետբոլիստները լավ բիզնեսմեններ են լինում, համատեղել դա բիզնեսի հետ։ Իսկապես։ Մայքլ Ջորդանը աշխարհի հարուստ սպորտսմենն է։
Այսինքն ուզում ես զբաղվել ինչ-որ բիզնեսով։ Այո, որը համատեղում ենք բասկետբոլի հետ։ Լավ, իսկ դու։ Ես ունեմ համաձայն Դավիթի հետ, որ պետքա, այսպես ասած, երկրորդ մասնագիտություն լինի ու ես նախընտրում եմ իրավաբան, քանի որ, այսպես ասած, ես ոնց որ կապակցված լինեմ այդ մասնագիտության հետ, թե իմ նախասիրություններով, թե իմ ընդհանրապես դպրոցում սիրած առարկաներով, ինձ ես հասկացել եմ, որ ինձ ուր է գալիս իրավաբան մասնագիտությունը։ Դրա համար, այսպես ասած, երկրորդ մասնագիտություն ես ինձ կընտրեի հենց իրավաբան։ Այդ շատ լավ է, որովհետև իրանք ինչ ազատ են խոսում։ Գիրտ են խոսում։ Ես այդ եմ ուզում հարցնել։ Եվ գիրտ, եւ ազատ, առանց կաշկանդվելու, այսինքն բավականին հետաքրքիր է։ Մեզ մոտ առասարակ որ հյուրեր գալիս են, լարվում են, սկսկում են բաթը բասկետբոլիստերին ջենտլմեն են ասում։ Համ ազատ խոսացող են, համ ամեն բնակավարում իրանք շատ լավ են։ Զարգացրեք, զարգացրեք բասկետբոլը, զարգացրեք։ Այդ որ իրենք ջենտլմեն են, ինձ արդեն շատ դուր եկա, բայց ես ուզում եմ հարցնել, հասցնում եք դասերի հետ սպորտը, որովհետև ես գիտեմ, որ սպորտով զբաղվելը շատ ժամանակ է խլում, ոնց է կարողանում համատեղել դպրոցի հետ։ Հա, հասցնում եմ, ես ցտում եմ, նաև ես հասցնում եմ։ Իսկ կարդալ սիրում ես։ Ոչ։ Դե միայն դասերը անենք ու վերջ։ Ուսուցիչները չխոսեն, մնացածը հետ։ Այդ էստե արդեն կացի մոտ քարով տվեցի։ Ինչու։ Չէ, դե բայց նորմալ է, որ գոնե միտեղ հետաքրքրությունը։ Քանի տարեկան ես։ 12։ Դեռ ժամանակ կա նրան վարակելու կարդալու հանդեպ մեծ սիրո, որովհետև ինչ արել է գրքեր նվերտան։ Ինչպես մարզիչդ նշեց, որովհետև դուք նաև ջենտլմեններ եք, իսկ սպորտսմեն, գեղեցիկ, բարձրահասակ տան, եթե ջենտլմենությանը մեկտեղ նաև մի քիչ էլ գրագետ է, ինֆորմացված է, դե ինչ ասեմ, աղջիկները պիտի որ հատուկ վերաբերմունք ունենան ձեր հանդեպ։ Կա այդպեսի բան, ճիշտ ասեք դասարանում։ Աղջիկների հանդեպ հատուկ վերաբերում։ Հիմա աղջիկները նայում են տղերքին ինչ օրն է սկսում։ Այո, կա, ես պատասխանում եմ։ Ամենը ոչ է տալու։ Կա, բոլոր խաղերին է գնում։ Չէ, երբ որ ասում են այո, հարցնում ես, իսկ ո՞ն ամենաուշադիրը։ Ես ավետիս կօգտվեմ, կուզենամ բոլոր աշխարհի երեխաների տունը շնորհավորեմ, քանզի այսօր հունիսի 1-ն է, եւ կուզենամ ցանկանամ, որ միշտ լինեն ավողջ եւ սպորտսմենը միշտ գրագետ լինի։ Այո։ Եթե սպորտսմենը գրագետ չեղավ, խելացի չեղավ, բասկետբոլը մի քիչ արագ շախմատ է։ Շախմատի տեսակն է, որ ինքը մի քիչ արագ։ Շուտ պիտի կողմնորոշվես։ Դրա համար դա գրագիտությունը ասում, պիտի սովորես, կարդաս, ու սենց լավ տաղավաներ որ կան, որ սենց կանան կիրթ խոսեն։ Իմ կարծիքով առհասարակ սպորտսմենը պետք է լինի բազմակողմանի զարգացած, պետք է լինի խելացի, պարտադիր խելացի։ Ինչի համար ենք ասում խելացի, որովհետև մենք լավ գիտենք, որ եթե դուք լավ սպորտսմեն դառաք, ույս համոզված է, որ կդառնաք լավ սպորտսմեններ, այն ակումբները, որտեղ որ դուք հրավիրվելու եք, գոնե դուք պետքա մի քանի լեզու տիրապետեք, որպեսզի կարողանաք այնտեղ տրիների, մարզիչի հրահանգները կարողանաք կատարել, առհասարակ շփվել, եւ ընդհանրապես շատ գեղեցիկ է, երբ որ սպորտսմենը գրագետ է լինում, որովհետեւ սպորտսմենների, հայտնի սպորտսմենների շուրջ բավականին մամուլը ավելի հետաքրքրված է, այսինքն այնտեղ հարցազրույցներ եւ այլն։ Մեր հայրենակիցներ, օրինակ մենք ունենք Հերիկ Մխիթարյան, ով որ շատ խելացի տաղանդավոր ֆուտբոլիստ է եւ շատ խելացի մարդ է։ Այսինքն եթե Իտալիայում է, օրինակ հարցազրույցը իտալերեն է տալիս, Ֆրանսիայում է ֆրանսերեն է տալիս, Գերմանիայում է գերմանը, այդ տեղը շատ տաղանդավոր է։ Այսինքն Հերիխը նաեւ պետքա օրինակ լինի որպես սպորտսմեն, որպես մարդ, թե առհասարակ ինչպես պետք է լինի մարդը եւ աշխարհահռչակ սպորտսմենը։ Սրա մասին է խոսակցությունը գնում։ Օրինակ ես շատ ուրախ եմ, որ սենց գիրտ լավ սերունդ է մեծանում, եւ համոզված եմ, որ հենց այս մտածելակերպի շնորհիվ է, որ դուք կարող եք մեծ, շատ մեծ սպորտում ձեր անունը գրել։ Աստված։ Մենք ձեզ ելի ու ելի շնորհավորում ենք հաղթանակի կապակցությամբ, եւ իհարկե մաղթում ենք հաջորդիվ էլ բազում հաղթանակներ։ Այդպես մարտական տրամադրված մնացեք, ես վստահ եմ, որ դեռ առիթ կունենանք ձեր հաղթանակների մասին խոսելու։ Այս գեղեցկությունը շատացրեք, որ ելի հրավիրենք ձեզ ու վայելենք ձեր նոր ձեռքբերումները։ Շնորհակալ ենք, որ այսօր մեզ հյուր ընկալվեցիք։ Մենք մի փոքր որպես ուրենիք կենտրոն հերոստանգությունը նվեր ունենք, որը կա մեր ավակներից Գագիկ Հարությունը կանձնի ձեր կենտրոն հերոստան ընկերությունը, ինձ թվում է դուք ձեր անկյունը կունենաք փոքրիկ։ Այո, ունենք։ Եվ տարիներ հետո կը ցույց կտաք, որ այս ակումբը ինչ հզոր ակումբ է դառնա՝ Պատրիոտ Արմենիա։ Հրաշալի։ Լավ երեխաներ են տվել Հայաստանի ազգային հավաքականներին, եւ շարունակում են
ուրիշ երկրներում հանդես գալ։ Ես վստահ եմ, որ այդպես երեխաներ ունենալու ենք։ Անշուշտ, որն է Գագիկ դուր։ Սպիտակը։ Այո, սպիտակն է, որտեղ բայց ես կվերցնեմ։ Որտեղ պատկերված է մեր Patriot Team-ի լոգոն, իսկ ներքևի երեք աստղերը խորհրդանշում են մեր երեք գավաթները, որոնք մենք, ասես ասած, գravel ենք այն ընթացքում, ինչ մենք զբաղվում ենք բասկետբոլով։ Շատ շնորհակալ ենք նվերի համար։ Ես վստահեցնում եմ, որ մեր անկյունի պատվավոր տեղում կլինի ու մենք դեր արդ կունենանք այս մասին խոսելու, ինչու՞ չարխիվներից նաև հանելու այս նյութը եւ հիշելու, թե ինչ են մեզ նվիրել մեր երիտասարդ աշխարհաշակ բասկետբոլիստները մեզ ինչ են նվիրել, այո։ Շնորհակալ ենք ձեզ շատ, մեծ ընկալվելու համար, ձեզ հաջողություն ենք մաղթում, սիրելի հեռուստադիտողներ, մեր եթերում գովազդ են։